Քննարկումներ են ընթանում տրանսպորտային կապի տարբեր մոդելների վերաբերյալ, որոնք Ադրբեջանը կապելու են Նախիջևանի հետ։ Նախագահ Ալիևը բազմիցս հստակ հայտարարել է, որ Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ չկա։ Բայց կոնկրետ մոդելների մասին քննարկումներ կան, պետք է լինի այնպիսի մոդել, որը Հայաստանի տարածքային ամբողջականությունը չխախտի։ Ազատություն ռադիոկայանի ադրբեջանական ծառայությանը տված հարցազրույցում ասել է Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Միշելը խիստ ուշագրավ հայտարարություն է անում, ըստ էության բացահայտելով, որ Հայաստանի իշխանությունը ձախողվել է նաև այսպես ասած միջանցքային օրակարգում։ Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմ ամիսներ շարունակ Հայաստանի հասարակությանը կերակրում են, որ իրենց հակառուսական դեմարշը պայմանավորված է այն հանգամանքով, թե իբր գործող իշխանությունը երկրի ինքնիշխանականության օրակարգի կրող է։ Այլ խոսքով իշխանությունը պնդում է, թե Ռուսաստանը Հայաստանից միջանցք է ուզում, և հենց այդ պատճառով է Փաշինյանը փակել Մոսկվայի դուրը և փրկիչներ փնտրում արևմուտքում։ Իհարկե իշխանություններն իրենց ասածը որևէ փաստարկով չեն հիմնավորում, իսկ Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրված նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը չէր ենթադրում այսպես կոչված արտատարածքային միջանցք, այլ նախատեսում էր միջանցքից ցածր ճանապարհից ավելի կարգավորում, այլ խոսքով տրանսպորտային հաղորդակցություն ռուսական վերահսկողությամբ։ Ալիևը շարունակ պնդում է, որ Ադրբեջանի քաղաքացիները դեպի Նախիջևան պետք է գնան պարզեցված ռեժիմով կամ առանց ստուգումների։ Միշելն ըստ էության ընդունում է Ադրբեջանի նախագահի պահանջի լեգիտիմությունը, որտեղ Եվրամիության խորհրդի նախագահի տրանսպորտային կապի տարբեր մոդելների մասին հիշատակում նստեյության հուշում է, որ խոսքը ոչ թե սովորական կոմունիկացիայի մասին է, այլ մոտավորապես այնպիսի կարգավորման, որը տեղ էր գտել նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետում։ Տարբերությունը թերևս այն է, որ Բրյուսելի պատկերասպանպ ռուսական վերահսկողությունը փոխարինվի միջազգային այլ մեխանիզմով։ Ստացվում է Փաշինյանի ինքնիշխանական օրակարգը որևէ կապ չունի Հայաստանի իրական սուվերենության հետ ու սովորական պրովինցիալ հակառուսականություն է։ Ի դեպ, ամիսներ շարունակ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի միջազգայնորեն երաշխավորված իրավունքների և անվտանգության մասին խոսող Միշելը այս հարցում էլ խոսում է լուծումների մասին, որոնք շատ մոտ են ադրբեջանական օրակարգին, դիտենք մեկ հատված նրա հարցազրույցից։ Կարծում ենք, որ էթնիկ հայերը պետք է վերադառնալու իրավունք ունենան կամ գոնե կարողանան այցելել Ադրբեջանի այդ հատված, և նրանց անվտանգությունն ու իրավունքները պետք է երաշխավորված լինեն։ Փոքրամասնությունների պաշտպանության մասով կան միջազգային չափանիշներ, որոնք պետք է հարգվեն Ադրբեջանի սահմանադրության համաձայն, որի շրջանակում էլ պետք է փոքրամասնությունների այդ իրավունքները երաշխավորվեն։ Սակայն վերադառնանք ինքնիշխանության թեմային։ Երասխի մետալուրգիական գործարանը, որը կառուցվում էր սահմանի շատ մոտ ու հունիսից պարբերաբար ադրբեջանական կրակի տակ էր, կառավարության երեկվա որոշմամբ կտեղափոխվի։ Գործարանը կկառուցվի Արարատի մարզի Արարատ գյուղում։ Այս տեղեկատվությունն ամբողջովին բացահայտում է Նիկոլ Փաշինյանի քաղաքականության թեզերի սնանկությունը։ Մի կողմից ամբողջ օրը թմբկահարվում է Ադրբեջանի հետ վստահություն ձևավորելու քաղաքականության հաջողության մասին, մյուս կողմից Ադրբեջանը փաստորեն իր կրակոցների պարտադրանքով ազդում է Հայաստանի կառավարության քաղաքականության վրա, ընդ որում Հայաստանի սահմաններից ներս Փաշինյանի սիրած 29,800 քառակուսի կիլոմետր տարածքում։ Փաշինյանն իրեն ներկայացնում է որպես անկախության շարժման ռահվիրա, բայց նույնիսկ իր երկրի տարածքում չի կարողանում ինքնուրույն որոշումներ կայացնել, առաջնորդվելով Ալիևի ճաշակով։ Իշխանությունները շարունակ պնդում են, ընդ որում հակառուսական պաթոսով,
թե Եվրամիության դիտորդական առաքելությունը երաշխավորում է Հայաստանի ինքնիշխանությունն ու անվտանգությունը, իսկ իրական հողի վրա դիտորդներն ընդամենը ապահովում են գործարանի անվտանգ էվակուացիան Երասխից Արարատ։ Սա է Փաշինյանի պատկերացում ինքնիշխանականության և անվտանգության մասին։